Երևանի անվանումը կապված է նաև Էրեբունու հետ։ Մենք անգամ քաղաքի տոնն ենք նշում Էրեբունի Երևան անվանմամբ։ Այս ամենը հայտնի է դարձել ի շնորհիվ Պարույր Սևակի տողերի հայտնի «Երևան դարձած իմ Էրեբունի, դարեր ես ապրել, բայց մնացել ես պատանի, քո Մասիս հորով, քո Արաքս մորով, մեծանաս դարով Երևան»։ Իսկ Պարույր Սևակի այս տողերի համար հիմք են հանդիսացել գտնված սեպագիր արձանագրությունները, որտեղ որ ասվում է, որ մեր թվարկությունից առաջ 782 թվականին Արգիշտի առաջինը Վանի թագավորությունում հիմնում է քաղաք Էրեբունին, տեղը անմարդաբնակ էր և քաղաք շինելու համար նա մեծ ջանքեր է գործադրում Խալդի աստծու զորությամբ։ Ու Մենուայի որդին Արգիշտի առաջինը կառուցում է այս հզոր բերդը ի բարօրություն Բիայնայի և ի սարսափ թշնամիների։